Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Աշխատանքային շաբաթը մոտենում է իր ավարտին եւ կարծում եմ արժի մի երկու խոսք խոսել, իհարկե քաղաքական, իսկ որ ավելի հայերեն խոս ասած, մեր երկրի, մեր օրվա, մեր անելիքների եւ չանելիքների մասին։ Արտյոմ ջան, ջեր բարևներ, չեմ հասցրել հետ զանգեմ։ Հա։ Մի խոսքով, վերնագիրը վերջում, այդպես եմ վերնագրել, որովհետև ինքս էլ դեռ միջև վերջ չեմ որոշել, ինչպես կվարեմ, կտանեմ այս ուրեմն ուղիղ եթերը, բայց եկեք միանգամից, քանի որ քիչ եմ նայել այս շաբաթվա արտաքին եւ ներքին քաղաքական խնդիրները, խնդիրներին վերաբերող լուրեր, այս նոր մի քիչ առաջ նայում էի, լսեցի Վանեցյանի ելույթը։ Եկեք սկսենք այդտեղից, հա, որ մեր սիրելի ընդդիմադիրները, այդ թվում նաև Արթուր Վանեցյանը, իդեպ շատ համակրելի, շատ խոհեմ մի անձնավորություն, շատ չափված, ձևված, հա, կոչի անում հավաքվել, դեռ չենք որոշում ում ենք ընտրում, ինչ որ մեկին հետո կընտրենք, բայց հիմա եկեք այս իշխանություններին լարենք, հետո կմտածենք ինչ ենք անում։ Շատ իսկական է, լրիվ հայկական բան, հլը չգիտենք ինչ ենք սարքում, ոնց ենք սարքում, բայց եկեք եղածը քանդենք, հետո կմտածենք ինչ անել։ Նու մոտավորապես սա էր ներկայացնում, որովհետև եղածը կործանում է եւ այլ եւ այլը։ Մի շարք մարդիկ էլ ասում են, ընդդիմությունը ծրագիր ունի, պլան ունի, հա, բայց այդ պլանը դեռ չի բացահայտում։ Հա, ընթացքում կասի, տեսնենք, հլը թող մարդիկ հավաքվեն, հետո պարզ կլինի։ Դե ընդդիմության ծրագիրը դա է, հլ տենանք մարդ կհավաքվի, որ մի բան անենք։ Իհարկե մարդ չի հավաքվի, կարակե ձեր ծրագիրը համարեք ձախողված արդեն իսկ, որտեղ մարդ չի հավաքվի։ Ինչու՞, որովհետև մարդիկ առաջվանը չեն եւ որովհետև դուք մարդ հավաքողը չեք։ Բայց մարդիկ խոսում են, հեսենց կանենք, դենց կանենք, ճիշտ են ասում, որ ձեռները ճար լինի կանեն, բայց ձեռները ճար կլինի հարգելիներս, եւ անկեղծ չեն, ամենակարևորը։ Ինչքան էլ իրանք ասում են, որ անկեղծ մեր երկրի համար ենք մենք ուզում անենք, անկեղծ չեն, որովհետեւ երկրի համար դուք արդեն արել եք։ Օրինակ Արթուր Վանեցյանը սրոկը անցած դուշոնկեքով եւ սրոկը մոտ դուշոնկեքով, ես ինքս ժամանակին ուղիղ եթեր եմ արել Մանվել Գրիգորյանի ձերբակալման հետ կապված եւ նկարներով ցույց եմ տվել իրանց ԱԱՑ տեսահոլովակից վերցված նկարներով, ցույց եմ տվել, որ գեներալ Մանվելի արչերի համար կերակուր հանդիսացող է տուշոնկեքի մի մասը սրոկն անցած էր, մի մասն էլ սրոկին մնացել էր մոտ 2 ամիս, եթե չեմ հիշում, այսինքն սրոկը շատ մոտ էր։ Այսինքն այդ տուշոնկեքի գործը բեմականացել եւ կառավարել է Արթուր Վանեցյանը։ Հիմա կարելի է իհարկե խոսել այն մասին, որ ներկա կառավարությունը, դա սարսափելի է եւ այլ, բայց այս ամեն ինչի ֆունդամենտը Նիկոլ Փաշինյանի հետ գցել է Արթուր Վանեցյանը։ Ֆունդամենտը, հասկանում եք, այդ ֆունդամենտը գցելուց, երբ որ ֆունդամենտը, մասնավորապես նույն լենտը չնի ֆունդամենտը, երբ որ գցում ես սենց այսպես, ֆունդամենտի տակ հիմնական պատերի ինչպիսին լինելը արդեն ֆունդամենտի մեջ հաշվի է առնվում։ Ֆունդամենտը գցելուց հետո այլ կերպ պատերը չեն շարում։ Վճարում են ճիշտ այնպես, ինչպես նախատեսված էր ֆունդամենտը գցելիս։ Դրա համար կարծում եմ, պարոն Վանեցյանը ֆունդամենտը գցելիս պետք է լավ մտածեր, հետագայում ինչ պատեն շարում է դրա վրա։ Իսկ հիմա էլ պետք չի ներկայացնի իբրև թե Նիկոլ Փաշինյանը երկինքը տուրն է տալիս, չէ՞ որ ինքը տուրն է տալիս երկիրը, եթե իհարկե տուրն է տալիս իր գցած ֆունդամենտի վրա նույն նախագծով։ Պարզապես այն ժամանակ ոչ ոք չէր ճանաչում Արթուր Վանեցյանին, եւ ինքը գեներալ չէր։ Նիկոլ Փաշինյանով ինքը դարավ գեներալ եւ լիքը մարդն իրան ճանաչում, հիմա ինքը կարող է ինչ որ բան անել։ Չգիտեմ, ես կուզենամ, որ բոլոր հայերը միաբանվեն, համախմբվեն, մի ընդհանուր ծրագրով, մի ընդհանուր գործի կծվեն, բայց այդպես հնարավոր չի։ Դրան եմ հասել, այդպես եմ հասկանում
Երբեք ներքաղաքական իրար միս ուտոցին չի ավարտվելու։ Երբեք հայերը չեն համախմբվելու մեկ ընդհանուր դրոշի տակ։ Դա չի լինելու։ Ինչու՞։ Որտե՞ղ բնությունն է այդպես։ Ֆուտբոլի օրինակով բերեմ, թե նա դա արհեստական բան է, բայց դա էլի արտահայտում է, լավ օրինակ է։ Տեսեք, ինչքան էլ հավաքականը արտաքին մարտահրավերներին միջազգային խաղերում հավաքականը խաղա, ուրեմն հանուն Հայաստանի, միևնույնն է, տղեկը որ վերադարձան Հայաստան, ամեն մեկը գնալու է իր ֆուտբոլային ակումբ և հաջորդ օրը նրանք խաղալու են իրար դեմ։ Այսինքն Հայաստանի համար, ով է Հայաստանի չեմպիոնը կամ չգիտեմ ակումբային պայքարներում նրանք խաղալու են իրար դեմ։ Հետո նորից լինում աշխարհի խաղեր, նորից բոլոր հայերը հավաքվելու են ամեն մեկը Հայաստանի հավաքականում և խաղան։ Հիմա մեր քաղաքական գործիչները միշտ էլ պայքարելու են իրար դեմ, իրար միս են ուտելու։ Նրանց մեջ, որ որոշեն իրանցից ովն է լավ, որ որոշեն Ռուսաստանը կամ Եվրոպան, կներեք Եվրոպան սխալվեցի, Ամերիկան կամ Անգլիան, ում է ընտրում որպես Հայաստանում ինչ-որ հարց լուծող։ Վերջին հաշվով Ռուսաստանը կամ Ամերիկան ընտրում, վերջին հաշվով։ Ճիշտ է, հնար կա, որ մենք տեղից ընտրենք, բայց այդ հնարը մեր ժողովուրդը չի սիրում օգտագործել։ Եթե ուզում եք այդ հնարի մասին մի առանձին օր կխոսեմ, հիմա չեմ ուզում, բայց խնդիրը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է անում, նայեք ուշադիր, ճիշտ է անում, և Հայաստանը տանում է մի հատ անկապ ուղով, ու այդ անկապ ուղին, որով մենք գնում ենք, մեզ հեռու է պահում գործիք լինելուց թուրք-ռուսական կամ ռուս-թուրքական հարաբերություններում։ Եթե Ռուսաստանը ուզում է, որ Նիկոլ Փաշինյանի ուղին կամ դեպի արևմուտք, դեպի Թուրքիա այս ուղին ընդհատվի, ուրեմն պիտի մեզ երաշխիքներ տա, պողպատե երաշխիքներ, որ մենք չենք դառնա մանրադրամ ռուս-թուրքական կամ թուրք-ռուսական հարաբերություններում։ Իսկ դա նշանակում է, որ Ռուսաստանը պիտի մեզ խոստանա Լեռնային Ղարաբաղ և Ադրբեջանի ոչնչացում։ Քանի Ռուսաստանին պետք է Ադրբեջանը, Թուրքիայի հետ լավ հարաբերություններ Ադրբեջանն էլ իրակազմում և արանքում մենք պիտի օգտագործվենք, չէ, ախպեր ջան, պարոն Վանեցյան ջան, խոստովանեք, որ դուք ռուսական հզորություններով եք ուզում հարցեր լուծեք։ Այստեղ Վանեցյանին ես ընտրում եմ որպես մոդել, որտեվ ոնց հասկացա, Վանեցյանն է հիմա միտինգ անում։ Պարոն Վանեցյան ջան, եւ են մնացած, ովքեր Վանեցյանի կողքին են, տղեկ ջան, եկեք չեսնի ասել, դուք ինչ եք ուզում անեք։ Դուք ուզում եք Ռուսաստանի միջոցով հարց լուծեք, ճիշտ եք անում, լավ եք անում, ես էլ եմ ուզում, բայց Ռուսաստանը ձեզ ինչ է խոստալի, պաշտոն, չէ, քիչա, քիչա, ինչ է խոստալի, Հադրութ, Շուշի, քիչա, շատ քիչա, ինչ է խոստանում ձեզ Ռուսաստանը, ձեզ ինչ է խոստանում, ինչի դիմաց, ինչ է խոստանում, ինչի դիմաց։ Նիկոլ Փաշինյանն ասում է, հրաժարվում ենք Արցախից, հրաժարվում ենք թուրքերի նկատմամբ մեր եղած պահանջներից, դիմացը վերցնում ենք քաղաղություն։ Այս Նիկոլի ծրագիրն է, շատ պարզ պրիմիտիվ ծրագիրը։ Իդեպ, հրաժարվում է Արցախից, հույս ունենալով, որ ռուսը տիրություն կանի Արցախին։ Հիմա ձեր ծրագիրը որն է, դուք ինչի դիմաց, ինչ եք ուզում, ասեք տեսնենք։ Ոչ թե Նիկոլը տանում է մեզ կործանման, Նիկոլը ամենևին մեզ չի տանում կործանման, մեզ կործանման բերել եք դուք, դուք, Նիկոլը չի տանում, դուք բերել եք, Նիկոլն է վերջի շտրիխնա ավելացրել ձեր կործանիչ ճանապարհի, դուք մեզ բերել եք կործանման, այն ժամանակ, երբ որ սրակ նրա քրոշ տղեն, բանակ ծառայելի փոխարեն, բանակում նորմալ ծառայած մի հատ տղու վրով կարար քայլեր ու անպատիժ գնար իրա համար նորից կայֆավատ աներ, իսկ այդ բանակում նորմալ ծառայած տղեն չկարանար ոչ մի ձևով իրա պատիվն ու արժանապատվությունը փրկել, կամ լավագույն դեպքում պետք է խփել սպաներ, եթալ բերդ նստեր մի 20 տարի, այդ ժամանակ դուք բերում էիք երկիրը այսօրին,
Վերջում Նիկոլի օրով տեղ հասավ։ Նիկոլի օրով տեղ հասանք։ Դուք հիմա Նիկոլը մեզ տանում է կործանման։ Դուք մեզ բերում էիք կործանման։ Նիկոլի օրով տեղ ենք հասել։ Հիմա թե ուր են գնում, մենք էլ չգիտենք։ Մի բան հաստատ գիտենք, ավելի վատ չի կարա լինի, քան եղել է։ Ավելի բետար հնարավոր չէ, դուք մոռացել եք 2020 թվականի աշունն ու դեկտեմբերը։ Մենք չենք մոռացել, մենք չենք մոռանա, դրանից բետար չի կարա լինի, ինգեր ջան։ Քո կարծիքով Ստեփանակերտցու համար ավելի բետար ա լինելու, Հադրութցու համար ավելի բետար ա լինելու, քան եղել ա, Մարտունեցու համար ավելի բետար ա լինում, Ղափանցու համար ավելի բետար ա լինելու, հա՞, Վարդենիսցու համար, Երևանցու համար, Գյումրեցու համար ավելի բետար ա լինելու։ Ձեր կարծիքով այն մարդիկ, ովքեր երեխա են դրել հողը դագաղի մեջ, այդ մարդկանց համար ավելի բետար ա լինելու, չի լինելու ավելի բետար։ Այսինքն Նիկոլը մեզ տանում է դեպի կործանման, թարգեք, դուք մեզ բերում էիք դեպի կործանման, Նիկոլի օրոք տեղ հասանք, թարգեք այդ թեման։ Իսկ եթե Ռուսաստանի շնորհի մենք պետք է բռնենք Ռուսաստանի հզորությունը Կովկասում վերականգնելու ճանապարհը, ապա դա միայն գին ունի, միայն մի դեպքում, եթե մենք իմանանք, որ վերջին հաշվով Կովկասում մենք ենք լիդերը, ոչ թե Ադրբեջանը, մենք ենք լիդերը, ադրբեջանական նավթն էլ մեկ և ընդմիշտ դարել է ռուսական։ Քանի ադրբեջանական նավթը ռուսական չի, միշտ է Ռուսաստանը մեզ մանրադրամ է օգտագործելու իր կողմ գրավելու համար, որպեսզի կարողանա մեր միջոցով Ադրբեջանին դասեր տա։ Իսկ երբ որ ադրբեջանական նավթը, ասենք կարծ կոնկրետ ասեմ, ադրբեջանական գազը կլինի ռուսական, վերջ, այդ ժամանակ էլ Ադրբեջանի հետ սեթևեթելու կարիք Ռուսաստանը չի ունենա։ Ավելին, այդ ժամանակ Թուրքիայի հետ սեթևեթելու կարիք էլ կարողա չունենա։ Այդ ժամանակ արդեն Թուրքիան կգա Ռուսաստանին խնդրի, կասի, գիտես ինչ կա, այդ նավթամուղերը որ կան, միացրա գազը ստանամ, որտեղ Թուրքիան ումից պիտի գազ բերի, Իրանից։ Այդ ժամանակ Ռուսաստանը Իրանի հետ էլ ինչ որ մի հատ համաձայնություն կկնքի եւ ամեն դեպքում կփորձի իր տարածաշրջանային կոնկուրենտ Իրանին օգտագործել Թուրքիայի դեմ։ Ահա սա, պարոն Վանեցյան, եթե երաշխիքներ ունեք, ստացել եք, եկեք խոսանք։ Ես խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այն որ ասում եմ, ես սովորական քաղաքացի եմ, գնացել եմ ստե միտինգ եմ անում, այդ սովորական քաղաքացուտ, այդ սովորական քաղաքացին ասում ա, ընկերես, ինչ գարանտիա ունես, ասել են, ես գարանտիան կա, դե թո ցույց տա։ Երբ որ Ռուսաստանը կվերցնի Բաքվի բոլոր նավթահանքերը, նավթահորերն ու գազի բոլոր պաշարները, կգրավի Ռուսաստանը, այդ ժամանակ մենք հանգիստ կլնենք, որ այլևս Ռուսաստանը թքած ունի Ադրբեջանը ոնց ա վերաբերվում Իրան, հետևաբար Ռուսաստանը այլևս Ադրբեջանի նվերներ չի տա մեր հաշվին, ոչ էլ Թուրքիայի նվերներ կտա մեր հաշվին։ Իսկ քանի դա տեղի չի ունեցել, մենք միշտ կասկածելու ենք Ռուսաստանի հավատարմության և վստահելության վրա։ Չենք, երբեք չենք հավատալու մենք դրան, որովհետև բնական չի, ախպեր ջան, բնական չի, եթե իմ գազը, իմ շուկայում իմ հիմնական կոնկուրենտներից մեկը Ադրբեջանն է, այդ հիմնական կոնկուրենտի գոյությունը ինձ միշտ այդ շուկայում խաղեր տալ է պահանջելու, ու այդ խաղերը տալիս է մեր հաշվին, մեր երեխեքի կյանքերի հաշվին։ Ինձ թվում է մենք իրար հասկացանք, ու բոլոր այդ միամիտները, որ գնում են միտինգի, այ միամիտներ, որ ուզում եք գնաք միտինգի, ինչ որ բան անեք, ձեր ցավը տանեմ, դուք ինչի վրա է ձեր հույսը, ռեսուրսը որն է։ Մեր ռեսուրսը կամ Ռուսաստանն է, կամ Արևմուտքն է։ Իսկ եթե ավելի ստույգ, Արևմուտքը մեր հերնանիցելու է փռի միան, Արևմուտքը մեր հերնանիցել է փռել է միան, Արևմուտքը Եվրոպան էլ չէ, Ամերիկան ուզում է, որպեսզի Կովկասը պոկվի Ռուսաստանի ազդեցության տիրույթից, սխալ բան եմ ասում, կամ եկա որ տենց չի մտածում, Ամերիկան ուզում է Կովկասը պոկի Ռուսաստանից, դրա միջոցով նաև ասիական, միջինասիական երկրները պոկի Ռուսաստանից։ Հիմա Ռուսաստանից պոկելու համար
Այս տարածաշրջանում լավագույն կանդիդատը Թուրքիան է, որ ադրբեջանցիներին Իրանով է արել, Թուրք ենք, ուզբեկներին, թուրքմեններին, ղազախներին էլ Իրանով է անում։ Հիմա Թուրքիային, Ադրբեջանին, ուզբեկներին ու ղազախներին, թուրքմեններին սիրաշահելու համար ինչ պիտի անի Ամերիկան? Ղարաբաղը պիտի վերցնի տա հայերին, հակառակը, Ղարաբաղը պիտի տա թուրքերին, միաթ էլ Հայաստանը միացեն սիրուն ու պակով կանի բանտիկով էլի տա թուրքերին, ասի արեք ձեր ցավը տանեմ, ես էլ ձեզ նվեր, մենակ Կովկասն ու միջինասիական պոստսովետական երկրները պոկեք Ռուսաստանից, ինչ որ մեկը ստեղ անտրամաբանական բան ա տենում, հասկանալի է ինչ ա կատարվում ամերիկյան քայլերը, գործողությունները ու ինչ ա եղել մինչև այսօր, հասկանում եք, վերջին հաշվով այդ բալանս մալանս դրանք ֆրթիկներ են, այդ Մինսկի խումբան դրանք ֆրթիկներ են, մեր հերն անիծված ա ձեր ցավը տանեմ, մեր հերն անիծված ա, մենք ենքանով ենք բավարարվելու, որ տենց խախանդ լրվելու ենք, անողնաշար, անպետություն, ան ոչ մի բան, լրվելու ենք, ռուսի հպատակն ենք, ջանդամ, ավելի փոքրինչ ազատ կլինենք էս կոմերի վրա Ամերիկայի բանը, բանը հենց տենց, չգիտեմ ինչը, բանը, իսկ որպեսզի վերադառնանք սուբյեկտայնության կամ չգիտեմ ինչ, որպեսզի Արցախը լինի անկախ կամ լինի մերը կամ գոնե լինի հայկական, դրա համար պետքա որ հակառակ ֆունկցիան կատարենք, արդեն ոչ թե Ամերիկայի օկտին նվեր հանդիսանանք, այլ Ռուսաստանի օկտին գործիք հանդիսանանք, բայց Ռուսաստանն էլ սրտուց որպես նվեր է կիսատ պրատ օգտագործում, այսինքն երկուսն էլ, Ռուսաստանն էլ թե Ամերիկան էլ փորձում են մեզ թուրքերին սիրաշահելու համար, թուրքերը ասելով եկեք պայմանականորեն ընդունենք, որ Թուրքիա, Ադրբեջան, միջինասիական երկրներ, ուզբեկները, ոչ ուզբեկ թուրքերը եւ ուզբեկ թուրքերը, թուրքմենյան, սրանց համար նվեր ենք մենք մեր շահերով, մեկ Ռուսաստանն ա նվիրում, մեկ Ամերիկան ա նվիրում, հիմա Ռուսաստանից ուրիշ հույս էլ կա, հնարավոր ա Ռուսաստանը մի օր ջղայնանա, ասի Հայաստանի զորքով, Ղարաբաղի զորքով խփում ենք Ադրբեջանը, վերացնում ենք Կասպից ծովի նավթահորերն ու գազահանքերը, վերցնում ա Իրան, Ռուսաստանին նա դառնում, հարցը փակում, ասում ա Թուրքիան, ասում ա մոռացի ընդհանրապես Թուրքմենիան ու Ուզբեկստանն ու մնացածը, մոռացա Ղազախստանը, մոռացաք, վերջ, ստե չկա ձեր համար ոչինչ, այս շանսը կա, այս տարբերակը կա, եթե Ռուսաստանն ուզի, եթե Ռուսաստանը դրա համար ռեսուրսներ դնի, եթե Ռուսաստանը պատրաստ է Թուրքիայի հետ մտնել ուղակի արճակատման, եթե պատրաստ է, պարոն Վանեսյան ջան, վեր կաց ասա, Ռուսաստանը պատրաստ է, մենք էլ կասենք հոպ, քո խոսքը բավարար չէ, Պուտինը թո վեր կենա ասի, Պուտինը վեր կգենա կասի, հիմա ոչ թե 100 տարեկանում, երբ որ արդեն կիմանանք, որ Պուտինին 2 օր ա մնացել, երբ որ Պուտինը վեր կգնա այսքան բանը կասի, մենք կասենք ջան, ախպեր ջան, Ռուսաստանի հետ կարելի է հույս կապել, Ռուսաստանը խփում է Ադրբեջանը, ջնջի, Ռուսաստանը մտնում է նավթահորերը վերցնի Իրան, բայց քանի Ռուսաստանը այդքան դուխ չունի, որ մտնի նավթահորերը, ադրբեջանական նավթահորերն ու գազի հանքերը վերցնի Իրան, մենք ստեղ հանգիստ չենք քնելու, ավելի լավ է մենք Թուրքիի հետ լավ լինենք, ավելի լավ է մենք Ադրբեջանցու հետ լավ, մենք նկատի ունեմ Հայաստանի Հանրապետություն, մնացած պլանները պարոն Վանեցյան, հարգելի մնացած Վանեցյանի կողմնակից ուժեր, գնացեք Ղարաբաղում, ախպեր ջան, ձեր համար էլիտա ձևավորեք, ձեր համար սուբյեկտայնություն մեծացրեք Ղարաբաղի, ձեր համար արեք այն ամեն ինչը Ղարաբաղում, Ստեփանակերտում, գնացեք ընդե արեք, ստեղի հետ գործ չունեք, եղավ, այսքանը, այտենց չեք եք Նիկոլին գցենք, հետո տենանք ինչ կլինի, ի դուք ավելի անուղեղ բան եք լսել ժողովուրդ, հարգելի ճարտարապետներ, ես դիմում եմ բոլոր նրանք, ովքեր ճարտարապետ են, պոլիտեխնիկ են ավարտել, ես դիմում եմ բոլոր այդ մարդկանց, ովքեր ճարտարապետ չեն, բայց տուն են սարքել, դիմել են ինչ-որ մեկին, եկել է իրանց համար տուն սարքել, բոլոր այդ մարդկանց, ովքեր շինարարությունից քիչ թե շատ հասկանում են, դուք այտենց բան եք պատկերացնում, մեկը վեր կենա ասի, եկեք
Տան կավիրենք եղածը, քանդենք, հրաժարական պահանջենք, չգիտեմ ինչ անենք, հետո կերևա ինչ ենք ուզում սարքենք, թե ինչ շենք ենք ուզում սարքենք։ Ավելի անուղեղ բան ես չեմ պատկերացնում։ Ասում եկեք հիմա այս իշխանություններին քցենք, հետո կմտածենք ինչ ենք անում։ Իա, դուք հլա ասեք թե նա ինչ եք ուզում անեք։ Ինչ ռեսուրսներով, ինչ միջոցներով, ում հաշվին, ով աշխատելու ուտե, իշխանա ստանալու ուտե, հասկանում եք։ Այն միամիտներն են, որ գնում են այսօր միտինգի, գնում են ասում են, հեսա, հեսա մի բան անելու են, այսպես չի կարա մնա, այսպես չի կարա մնա, դա սրանից բետարն ալնելու, եթե ուզում եք ճիշտ իմանաք, այսպես չի կարա մնա։ Այդպիսի կամ սուտ, կամ անմեղսունակ հայտարարություններով, որ եկեք դիկոլին գցենք, հետո որոշենք ինչ ենք անում։ Այտենց անուղեղ բան ես չեմ լսե։ Ի դա խոսում է քաղաքական ուժի ղեկավար։ Ասում հլեք, հետո կտենանք ինչ ենք անում, հետո պարզ կդառնա։ Ոնց թե, տունս դուր քանդի, հետո կասես, տեղը ուզում եմ քոլիկ սարքեմ, վրան սարքեմ։ Քո տունը վթարային է, արի ես քո համար մի հատ քոլիկ սարքեմ, մնա մեջը։ Կամ ես քո համար պալատներ կսարքեմ։ Ինչ միջոցներով, ում հաշվին, ով ա տե աշխատելու։ Եվ վերջում ամեն դեպքում են, որ գրել էի վերնագիրը վերջում, ասեմ վերջը։ Վերջերս ստացվեց այնպես, որ ես հանդիպեցի Սամվել Բաբայանի հետ, գեներալ Սամվել Բաբայանի հետ։ Ժողովուրդ ջան, մենք արժանի չենք ազգովի ունենալ անկախ պետականություն։ Քանի Սամվել Բաբայանը մի հատ օֆիսում պրոստը նստած լուծումները առաջարկում ցանկացած իրավիճակից։ Ցանկացած իրավիճակից լուծումներ ունի։ Լուծումները առաջարկում ցանկացած։ Ասա 100,000 զորքով խնդիր լուծենք։ Ասի ոնց լուծենք։ Ասա 10,000 զորքով խնդիր լուծենք։ Ասի ոնց լուծենք։ Ասա ծովից ծով Հայաստանով խնդիր լուծենք, ասի ոնց լուծենք։ Ասա մնացել ենք ոտից գլուխ երկու հատ գյուղ, մի հատ քաղաք, ասի հարցը ոնց լուծենք։ Ցանկացած ռեսուրսներով ցույց տա ելք, լուծում, առանց գլուխ հարթուկելու, առանց ուտոպիստական կամ կեղծ ռազմահայրենասիրական լոլոների, կարճ, կոնկրետ, պրագմատիկ։ Նույնիսկ ես մտածում եմ, որ լավ կլներ լիքը պաշտոնյա այրեր, պատգամավորներ, փոխնախարարներ, նախարարներ, զինվորականներ, լավ կլներ գնային և Սամվել Բաբայանի հետ հանդիպեին ուղակի, պայմանավորվեին հանդիպեին և ասենք երկու ժամ շփվեին հետը, երկու ժամ զրուցեին հետը։ Գիտեք ինչքան բան այդ մարդկանց մոտ, եթե կարողանան այդ պրագմատիզմով վարակվեին, ոչ մի սիտուացիա չունի տուպիկ, ու ինք հետի իտենց ռացիոնալ ձևով հիմնավորում ացուցա տալիս, ոչ մի սիտուացիա չունի տուպիկ, դուք պատկերացնում եք այդ ձևի աշխատող ուղեղ, ու 100% ոչ մի բանա մետ, 100% ոչ մի բանա մետ, ոչ արևմտա մետ, ոչ ռուսա մետ, դո ոչ էլ նույնիսկ հայա մետ, ոչ մի բանա մետ։ Պա կամպյուտրը ոնց է, ապարատ, ոնց է, խնդիրը տաս, ինքը քեզ լուծումն ասի։ Այ այդ ձև։ Ուղղակի բախտներս այնքանով ա բերել, որ այդ մարդը ծնվել ա հայկական ընտանիքում, իր ազգային ինքնությունը գիտակցել ա որպես հայ։ Այ այդքանով։ Ու այդ ռեսուրսը նույնիսկ որպես կոնսուլտանտ, նույնիսկ որպես ինչ-որ պրագմատիզմի աղբյուր, ասում եմ, որ լիքը մարդիկ գնան շփվեն, ու ի դեպ շփման ընթացքում տվել եմ ամենաանհարմար հարցերը, որ հնարավոր են, ամենաանհարմար, ամենա, չգիտեմ, ամենա այս սթից բամբասանքներից միջև ինչ հարց ասես տվել եմ, ու այդ բոլոր հարցերին մի վարկյան սենց, մի վարկյան չհապաղելով,
պատասխանները սիրուն հատիկ-հատիկ, մեկիկ-մեկիկ։ Լիքը դեպքերում էլ պատասխանը տալիս է այսպես, ինքը ասում է ու ասում է աղբյուրները, որով դու կարաս գնաս ճշտես հավաստիությունը, եթե այդ պատասխանը կարա քո մեջ կասկածներ առաջացնի։ Աղբյուրներն էլ հետը SSSS կետերով, SSSS փաստաթղթերում, SSSS արխիվներում այդ ամեն ինչը կա։ Կասկածում ես, գնա այդ էլ ճշտի։ Դեպքեր կա, որ ասում է մի հավատա, գնա ճշտի, դու ինքդ տես դրա պատասխանը, որ գրած է այսիշ տեղը, գնա բաց տես այդ հարցի պատասխանը ոնց է։ Ինչ եմ ուզում ասեմ, պարոն Վանեցյան, դուք հաստատ Սամվել Բաբայանի տեղը գիտեք, քանի դուք իր անունը չեք տալի, քանի դուք չեք ասում իրան առաջնորդ, քանի չեք ասում, որ գեներալը իսկական նայա, դուք անկեղծ չեք, ոչ դուք, ոչ Քոչարյանը, առավել ևս ոչ էլ Սերժ Սարգսյանը, դուք անկեղծ չեք։ Եթե դուք անկեղծ լինեիք, եթե դուք իրոք ուզենայիք այս երգիրը երգիր դառնար, եթե դուք իրոք պետության մասին մտածելող լինեիք, այսօր դուք գնացես Սամվել Բաբայանին դրել էիք ձեզի թագավոր, եթե դուք իրոք երկրի մասին մտածող լինեիք, եթե մի հատ մարդ կա քաղաքական ակտիվից, որը լում խոսում է, ու ինքը չի ասում Սամվել Բաբայանը թոգա, ասի ոնց հարցերը լուծենք, ուրեմն սուտ ասում, ինքը ազգի մասին չի մտածում, ու այդ արժեքը, այդ ռեսուրսը ունենալով հանդերձ, դուք հելելեք չգիտեմ ինչ եք տրի վրի անում, չգիտեմ ինչով եք զբաղված, սուտ եք ասում, այս ազգի մասին մտածող քաղաքական գործիչը կեթար Սամվել Բաբայանին չես կտար, կասեր կամանձիր, հրամանատար, ասա ոնց ես հարցը լուծենք։ Այս ազգի մասին մտածող յուբոյ մեկը Նիկոլ Փաշինյանից բռնցրած մինչը վերջի ենթասպան, ռազմական թե քաղաքացիական, եթե իրոք ազգի մտածին մտածող լիներ, այդ թվում Սերժ Սարգսյանն ու Քոչարյանը, կեթային կասեին կամանդիր, ասա շեֆ, ոնց պտի անենք, արի ու մեզ առաջնորդի։ Հուսամ մի օր առիթ կլինի ավելի երկար բարակ ներկայացնելու մեր հանդիպումն ու այդ ամբողջ խոսակցությունը, որը տևել է մի քանի ժամ, բայց ժողովուրդ, մենք արժանի չենք անկախ պետականության, մենք տուֆտա ենք, Սամվել Բաբայանի պես տղեն կա, ասում է ինչ ին վրով պատմում են, թող լրիվ պատմեն, ծերից ծեր պատմեն, ոչ թե մի պուճուր կտորը, այլ ծերից ծեր պատմեն այդ ին վրով խոսակցությունը ոնց է, ինչ է, թող լրիվ պատմեն, ու թող պատմեն կոնկրետ ոչ թե բամբասանքներ, այլ կոնկրետ այդ մարդը, որ այդ բանին ականատես ա եղել կամ հաղորդակից ա եղել, թող այդ մարդը վեր կենա, ասի այսենց, այսենց, այսենց։ Ես մի բան հասկացա, ժողովուրդ ջան, չնայած դա միջև էտել էի հասկացել, ցավոք սրտի, գիտես լիքը բան կա, դու հասկանում ես, բայց չես կարողանում ձևակերպումը տալ քո հասկացածի։ Ես կարողացա այդ հանդիպումից հետո ձևակերպել ինքս ինձ համար ու ձեզ համար, եթե չէ, այս երկրի իշխանավորները պատրաստ են Հայաստանն էլ, Ղարաբաղն էլ, Թուրքին տան, Ռուսին տան, մենակ թե Բաբայանը չգա ղեկավար, մենակ թե Բաբայանին չտան, այսենց ասեմ, պատրաստ են ամբողջ Ղարաբաղը Թուրքին էլ տային, Ռուսին էլ տային, մենակ թե Բաբայանին չտային, խի, որտև Աբիժնիկ բայի տակա են, այդ դրա համար, Արունով բայի տակա են, այդ դրա համար, ամբողջ երգիրը Թուրքին կտան, Բաբայանին չեն տա, հիշեք էտի, որովհետև իսկական թագավոր ընդեան ստաց, պետականության խորհրդանիշը ընդեան ստաց,
ժիվոյ, ուղեղնել հարյուրի տակ աշխատումա։ Միտինգ են անում։ Ես խորհուրդ եմ տալի, ինձ թվում է բաց է այդ մարդը հանդիպումների, շփումների համար, խորհուրդ եմ տալի գործիչներին, մի հատ շփվեք հետը, ժողովուրդ, զանգեք, պայմանավորվեք կամ չգիտեմ, հանդիպեք հետը, մի հատ խոսացեք, ովքեր որ լուրջ պոստեր են զբաղեցնում, իրանցից լուրջ հարցեր կա, ժողովուրդ ջան, շփվեք, մի հատ տեսեք, մի հատ վարակվեք այդ պրագմատիզմով, հարցեր լուծելու այդ կարճ կոնկրետ վճռական այդ որ հույզերը չեն խանգարում, ոչ մի ձև հույզերը չեն խանգարում, ոչ մի կոմպլեքս չկա այնտեղ, միայն լուծումներ, դու մենակ խնդիրը ձևակերպի, չես ձևակերպի, դու ասա պրոբլեմ ինքը խնդիրն էլ կձևակերպի, լուծումն էլ հետևից կասի։ Ասում այս գեներալների պրոբլեմը գիտես որնա, որ իրանք կրվել են ու չգիտեն խի են կրվել։ Ասում որ հարցնես, կասի նա էր մեղավոր, բայց ինքը չգիտի հլը ինչի է կրվել։ Այնքան բան ասում, որ էլ չասաց։ Թերևս այսքանը, շնորհակալություն, ընկերներ ջան, հայրենակիցներ ջան, գաղափարակիցներ ջան, ցտեսություն, մի շնոր հանդիպում։